սկսի գժվել, ես ինչ ա Միքայելը։ Դու ես ջայլ աղջկան ուզում էիր դանակի տակ գցեիր։ Արսեն ամուսնության առաջավորմանից Գայայի ունեցված կամաց-կամաց Իրանով անում։ Այդ շատ լուրջ մեղադրանք ա Կարեն։ Երևս կյանքում չի ունենա երեխա։ Մտոշի տեղը դու պիտի լիներ, լյով։ Դրանք կլուբը այս տախունը պտի։ Բոլոր մասնակիցներով պիտի գրանցենք, որ Էլենն է այդ երեխայի կենսաբանական մայրը, հասկանում ես, Էլենը։ Հալո։ Ո՞նց ես քեզ զգում։ Ինչի համար ես հարցնում։ Նրա համար, որ շանսը ձեռիցդ բաց թողեց։ Հիմա Տոշի տեղը դու պիտի լիներ, լյով։ Բայց դու ինչ արեցիր։ Անկարգիկի հետևից ու երջանիկ լինելու շանսը ձեռիցդ բաց թողեց։ Իսկ Տոշը, նայ, միանգամից առիթից օգտվեց։ Հավայց ես ինչ իմանայի ինչ ա լինելու։ Լյով, ինչի ես քեզ չէի ասեմ, որ մաշի վրա ուշադրություն դարձնես։ Ես քեզ չէի ասեմ, որ այդ թիթեռի հետևից քիչ ընգնես, հմ։ Արամ, այդ թիթեռը վաղը իմ երեխու մայրն ա լինելու, տենց մի ասա։ Լավ, հասկացա։ Բայց ճիշտն ասա, որ նայում ես մաշին, մեջը ինչ-որ բան չի կատարվում։ Ալյով, հա, ստացվում, որ Տոշը քեզնից խելոք գտնվեց, ու մինչև դու կիկի էիր խաղացնում, Տոշը մաշին Իրանով արեց։ Արի գնանք ստեղից, մենք ստեղը լանելու բան չունենք։ Գնացինք։ Գա, ես գործը անելու համար ինձ քո դաբրոնա պետք, ու ես համոզված պիտի լինեմ, որ դու քո ամբողջ կյանքում լեզու տատանների թեթևը կպահես։ Ասա, գա, ես պետք ա իմանամ։ Չէ, Արսեն, ես չեմ կարա, ես չեմ կարա նման խաբեության գնալ, հեն էլ իմ երեխու հանդեպ։ Պիտի կարողանաս, գայ, պիտի կարողանաս։ Դու գիտես, որ դա մենք անել ենք Էլենիս համար, միայն իր համար, գայ, միայն Էլենի համար։ Չեմ կարա, Արսեն, ախր առաջինը հենց դու չես կարողանալու։ Ես կկարողանամ, գայ, կկարողանամ։ Դու գիտես, որ ես կարողանում եմ ինձ տիրապետեմ, կարևորը դու կարողանաս։ Երեխեմ, որ ծնվի, առաջինը դու չես կարողանալու մոտենաս այդ երեխում, որովհետև անընդհատ մտածելու ես, որ այդ մեր երեխեն չի, որ այդ մեր թոռը չի։ Կարծում ես ինձ համար հեշտ ա, ինձ համար ահավոր դժվար ա, ահավոր, բայց ես ես ամեն ինչ անում եմ իմ ընտանիքի համար, իմ երեխաների համար, քեզ համար, Էլենիս համար, իմ սիրելիների համար, ու ամենակարևորը իմ Էլենիս ընտանիքի համար, գայ, հասկանում ես։ Արսեն, ինչ ենք անելու, ինչ պիտի անենք, ես չեմ պատկերացնում։ Հանգստացի ցավը տանում, ես գիտեմ մենք ինչ պետք անենք, դու ինձ պետք վստահես։ Պիտի վստահես, գայ, նայ ինձ, նայ, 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 մենք միասինք ունենանք մեր փոքրիկ գաղտնիքը, հա գայ, ու երբեք ոչ մեկի դրա մասին չեք ասի, ոչ մեկի։ Ես չեմ կարա նայեմ երեխեքի աչքերի մեջ ու ստեմ, հասկանում ես, չեմ կարա։ Պիտի կարողանաս, գայ,
Պիտի կարողանաս։ Կյանքում մենք այդ քաղցր ստի կարիքը ավելի շատ ենք ունենում, քան դառը ճշմարտության։ Դառը ճշմարտությունը ցավը պատճառում մարդկանց։ Իսկ քաղցր սուտը հույս է տալիս, հույս ու հնարավորություն է տալիս ապրելու։ Մենք կյանքում այդպես էլ վարվում ենք, շատ հաճախ այդպես էլ վարվում ենք, բայց դա անում ենք մեր սիրելի մարդկանց համար, մեր սիրելի մարդկանց։ Համար փահլա ունի։ Համար փահլա ունին։ Դու հիշեցիր։ Սառա, դու հիշեցիր իրան։ Գինա, մի խանգարի։ Չեմ խանգարում, մենակ թե դու կենտրոնացի ու հիշի, ես ասում եմ, չէ՞ որ դու կարող ես, հա՞։ Համար փալավունին ու իրա տղեն։ Հա, մի րոպե, ոնց էր Թամարի տղման ունե, ոնց էր… Չեմ հիշում։ Ոչինչ։ Չեմ հիշում։ Ոչինչ, Զարա, ոչինչ, կարևոր է դու կարողացար քո անցյալից մի քանի բան հիշել, այդ ամենը կարևորն է։ Ասում էի, չէ՞ որ այդ դեղերը դու չպիտի խմես։ Թամարի տղուն հիշում եմ։ Փոքր աշխույժ տղա էր։ Բայց անունը… Ստված եմ, ինչ էր Թամարի տղուն, ինչ էր Թամարի տղուն… Լեզվիս ծերիմ։ Ժա… Ժը… Ա… Ժա… Լավի… Հա… Լավի… Դրանք հենց Թամար փալավուն ու աղջկան էին փոխել։ Աղջիկ… Ինչ աղջիկ… Ոչինչ, ոչինչ, դա կարևոր չի, կարևորը, որ դու կարողացար քո անցյալից մի քանի բան հիշել, իմ օգնությամբ դու կամաց-կամաց հիշողությունդ կվերականգնես, Սարա, Սարա, Ամիր Բեկյանը մեզ հրաշալի շանս է տվել, ինքը ինձ այստեղից կհանի, ես գիտեմ ինչ կանեմ… Ուրիշ ոչ մի բան չեմ հիշում, Ջինա, ոչ մի բան չեմ հիշում, Ջինա, գլխիս մեր դատարկությունը, Ջինա, ասա ինչ կա։ Ջինա, պատվերդ կատարել եմ։ Ամերիկայից նեղ ծանոթը զանգեց, ասեց նամակը տեղ հասցրը։ Ապրես, լավությանը տակից հաստատ դուրս կգա։ Նայ լավությունը չմոռանաս։ Ես ինչ զիլոր էր այսօր։ Ինչ ասեց։ Ասեց, որ մեր ուղարկած նամակը հասել է Թամար Փահլավունին։ Իսկ ինքը վրեժ խնդիր կլինի։ Ինքը չի կարա անտարբեր մնային ամեն ինչի հանդեպ, ինչ իրա գլխի ժամանակի սարքեց Արսենը, Ռուշանյանը։ Հանզարը լավ չես։ Լավ է։ Ա
հարսենարի, հար երեխեքին ասենք ամեն ինչ։ Իրանք հասուն մարդիկ են, իրանք կհասկանա։ Իսկ այն ժամանակ ես ինչ էի բացատրում, Գայ։ Եթե այդ հարցի միակ լուծումը դա է, ուրեմն թող իրանք գիտակցված գնան այդ քայլին։ Այդ բացառվում է, Գայ, բացառվում է։ Ուզում ես, որ պես հատ կապվի այդ փոխնակ մոր հետ, հա, ուզածատ է դա, հա, Գայ։ Ուրեմն, եթե չես ուզում, որ Էլենիս ընտանիքը քանդվի, պիտի լեզուդ շաղչ տաս։ Գայ, մենք ես գաղտնիկը մեզ հետ կտանենք, երեզման։ Բայց հիմա այդ որոշումը պետք է կայացնենք իրար հետ, մենք իրար հետ, էստեղ, քանի դեռ մենակ ենք։ Չէ, ինձ չեմ կարա։ Վերջ տուր այդ լացուկոցիդ, նայր ինձ, նայր ինձ, նայր ինձ, Գայ, նայր ինձ, նայր, մենք այդ միասին պիտի անենք։ Միասին երկուսով, ու դրա մասին ոչ ոք չպիտի իմանա, ոչ ոք, Գայ, իմանա իր աչքերիս մեջ, ու ասա, Գայ, մենք դահանում ենք, հա, Գայ, մենք դահանում ենք, դու ապրում էր պետք, դու տվեցիր, մնացածը ես գիտեմ ինչ կանամ։ Սեմիր ջանի մոտ հիմա ես ուզում գնաս։ Հա, Գայ, ես գործը ուշացնել չի կարելի, Աստված չանի, որ Էլենաս ինձնից շուտ մտնի Սեմիր ջանի մոտ։ Ես ժամանակ չկործնեմ, կեզ գնամ։ Չէ, սպասի, ես էլ եմ քո հետ գալիս։ Մենք միասին պետի դանենք։ Հա, բայց ես տեսքով, Գայ։ Ինձ երկու րոպե ժամանակ տուր, ես պատրաստ կլինեմ։ Դե արա, Գայ, ինչ անում ես արա, Գայ։ Գայ, Գայ, եթե իմանայիր, թե ժամանակին ես հանում քեզ, հանում մեր ընտանիքի, ինչ քայլերի եմ դիմել, եթե մենակ իմանայիր, բայց դրա մասին ոչ ոք երբեք չի իմանա, ես էդ հաստատ իմ հետ գերեզման կտանեմ։ Ոնց որ թե, պատմությունը կրկնվում է։ Դե ինչ ենք անելու։ Սոնա ջան, մի մտածի ցավը տանեմ, Աստված մեծ է, մի դուր կբացի, մի մտածի, ամեն ինչ լավ կլինի, այ կտեսնես, մի լացի ցավը տանեմ, մի բան կանենք։ Ստացվում է։ Հա։ Հա,
պատրաստ եղի, որ հենց պետք լինես վրասկս։ Ես պատրաստ եմ։ Վերջ կզանգեմ։ Լավ։ Են ինչ որ ասեցի, ոչ ոք, բացի մեր երեքից, պիտի չիմանա, ոչ ոք. Լրատվող միջոցների վայնասուն ինձ պետք չի, որ իմանան Ռուշանյանի աղջիկը սուրագատ մորոքնության ադիմել, պատկերացնում թե ինչ էր կգրեն։ Հասկանում եմ, պարոն Ռուշանյան, հասկանում եմ. Ես ես գործարքի համար պատրաստ եմ դվայնոյ ոճարել, նորմալա։ Նորմալա։ Քեզ մնում է, որ մեկին գտնես, որ կգնա այդ քայլին։ Լավ կլինի, որ քաղաքից չլինի, դե առողջ, ջահել, գեղեցիկ։ Լսում եմ, լսում։ Ու լավ կլինի, որ այդ գործարքը, այսպես ասաց, լևի արվի, դե ոչ մի տեղ չգրանցվի, ոչ մի տեղ։ Դա մեզ հեչ պետք չի, իսկ փողը ամբողջովին կտնես գրպանդ։ Ճիշտ ասած, մեկին ունեմ աչքիստին։ Հուսով եմ գրանցված չի ձեզ մոտ։ Չէ, ինքը մեզ մոտ գրանցված չէ։ Տեսնում եք, հաջողությունը ինքը իրա, իրա ոտով, գալիս է մեզ մոտ։ Ես կփորձեմ իրա հետ կապվեմ, ճիշտ ասած տեղյակ եմ, որ իրան շտաբ գումար էր հարկավոր, հա, ու ինքը Երևանից չէ։ Հոյակապա, փողի մասին կարող ես չմտածել, որ դու կարողանաս ամեն ինչ արագ կարգավորես։ Կարևորը, որ գտնես այդ մարդուն, պայմանավորվես ու համաձայնությունը ստանաս։ Կլինի։ Իհարկե։ Կերամ Ամարացի ամեն մի նոր հավաքածուն դա մի ճանապարհորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք Նեապոլիտանական հավաքածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից երեք համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մոտեցմամբ։ Համեցեք ծանոթանալու Նեապոլիտանական հավաքածուին։ Արսենը ամուսնության առաջևորվանից Գայանի ունեցվածքը կամաց-կամաց իրանով անում։ Գայանը ամեն ինչ չի նկատում ու չի հասկանում, որ մի օր մենակ կմնալու։ Մենակ ու լրիվ զրոյի վրա։ Ես համոզված եմ, որ դու էլ չես ցանկանա, որ Գայան հայտնվի բոմժի կարգավիճակում։
դեռ սիրում եմ քեզ։ Գուցե եւ ամբողջ կյանքում կսիրեմ։ Կներես, ես չպիտի զանգեի։ Չէ։ Ներողություն խնդրելու կարիք չկա։ Չգիտեմ ինչ քանով էր ճիշտ մեր հանդիպումը։ Կներես։ Մեր մեջ եղած զգացմունքը իհարկե չի մարել։ Ոնց կարա մարի այն ինչ փողա դարձա։ Սեյֆում ինչ փաստաթղթեր էին։ Գայայի հոր անտիկվարիատի ու նկարների կոլեկցիայի սեփականության վկայականի։ Ես ցույց չեմ տա որևէ մեկը քեզ նեղաց։ Նույնիսկ Արսեն։ Նույնիսկ Արսեն։ Ինձ ուրդ է վերջա։ Հակայ։ Մի մտածիր, ամեն ինչ լավ կլինի։ Ամեն ինչ։ Մենք մեր փայով ամեն ինչ կանենք։ Սմեր ջանն էլ իր փայով իր գործը կանի։ Ու բոլորը գոհ կմնան։ Բոլորը։ Հիրանի ամեն ինչ քո ասածով լինի։ Այդպես է լինելու, Հակայ։ Չմտածես։ Ես հասկանում եմ ձեր անհանգստության պատճառը, Գայ Ալեքսանդրովնա։ Բայց անհոգ եղեք։ Այն ինչ մենք անելու ենք, ոչ ձեր աղջիկը կիմանա, ոչ իր ամուսինը, ոչ էլ փոխնակ մայրը։ Դե իհարկե Էլենին կասենք, որ ինքն է կենսաբանական նաև։ Էլենս թող հենց տենց է լինում։ Դե ամուսինն էլ սենց թե նենց կենսաբանական հայրն է հանդիսանալու։ Փոխնակ մոր հարցերը ես վերցնում եմ ինձ վրա, հենց փաստաթղթերում տենց է կնշեմ, լավ։ Եղավ, դե կարծես թե վերջ, հա՞։ Դե մենք գնանք։ Դու տես ինչ ես անում։ Տես ինձ ես։ Տես։ Ես համաձայն եմ։ Զոնային գտի ուղարկի ինձ մոտ։ Չէ, չէ, շուտ է պետք։ Չի լինում, հա՞։ Լավ, ասկացա, պարզը, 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 լավ։ Հայք։ Ալո, լսում եմ։ Սոնա, որտեղ ես։ Հիվանդանոցում։ Վրազարի, դուստը պետք ես։ Լինում է, հա։ Ասեցի Վրազարի։ Լավ, հենց հիմա գալիս եմ։ Սեդա ջոջա։ Հա։ Ես դուրս եմ գալիս, հիմա կգամ, գործերով պիտի գնամ։ Հա, Սոնա ջան, բայց ուր ես գնում։ Գործերով։ Հա։ Thank you.
Շնորհավորում եմ, Լյով ջան։ Այ հիմա դու իսկապես հայրիկ դարձար։ Սոնա, դու քո մտադրությունը չես փոխել, չէ՞։ Չէ։ Եթե քո որոշումը վերջնական է, կարծում եմ ես կօգնեմ քեզ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն հայտնելու համար դեռ շուտ է։ Մենք պայմանագիր կընկնենք, որից հետո դու ամեն ինչ կանես ըստ իմ ցուցումների, լավ։ Ես համաձայն եմ, բժիշկ Սևրջան։ Ես ամեն ինչ կանեմ ըստ ձեր ցուցումների։ Մենակ թե կարողանամ մամայիս կյանքը փրկեմ։ Ես ուրիշ ելք չունեմ։ Ես մի հատ պատվիրատու ունեմ, ով շտապ հոխնակմոր կարիք ունի։ Էսենց կո բախտից է, Սոն։ Ես ես քայլին ստիպված եմ գնում։ Հիմա մամայիս կյանքի ու մահվան հարցն է լուծվում։ Բժիշկ Սեմրջան, եթե ինչ-որ փաստաթղթեր կան ստորագրելու, ես դա կանեմ։ Բայց եթե հնարավոր է, այդ գումարը ինձ հիմա է պետք։ Ու շատ շտապ։ Մամայիս պիտի վիրահատեմ։ Ու այդ վիրահատության համար 16,000 դոլար է պետք։ Հակառակ դեպքում ես չեմ կարողանա մամայիս կյանքը բերկեմ։ Ինչ է, Սոնա ջան, դա հիմա հնարավոր չի։ Դու պետք է համապատասխան հետազոտություն անցնես, ու եթե ամեն ինչ նորմալ լինի, մենք պատվիրատուի հետ երակող պայմանագիր կընկնենք, որից հետո դու նոր կստանաս գումարը։ Իսկ դա երբ կլինի։ Դե, եթե հիմա սկսենք, կարծում եմ մինչև երեկո կավարտենք։ Ես համաձայն եմ։ Շատ լավ։ Դե ինչ, գնանք։ Խնդրում եմ, ինձ կես ժամ ժամանակ տվեք, ես անպայման կգամ։ Կներ ես որոշացա։ Մամետ ինչ անհետաձգելի գործեր էին, ուր է իր գնացի։ Էլեն ջան, օֆիսում շատ կարևոր գործեր ունեի, արագարեցի ու եկա։ Հիմա ամեն ինչ նորմալ է։ Հա, նորմալ է, Էլեն ջան։ Լավ։ Իսկ բժիշկն ինչ ասաց։ Բժիշկը ասաց, որ կարող են գործընթացը սկսել։ Եթե իհարկե դու հոգեբանորեն պատրաստ ես դրան։ Ես պատրաստ եմ։ Ապրես, Պալես։ Ապրես։ Ես տենց էլ ասացի։ Ասացի, որ մեր գործին ընթացք տամ։ Էլեն։ Ասա, մամ։ Էլեն ջան, իսկ չես կարծում, որ ժամանակն է, որ պապային ամեն ինչ պատմենք։ Մամ, ես պապայի ռեակցիայից եմ վախենում։ Մամ, ես համոզված եմ, որ իրան դուր չի գա, կսկսի գորգորան։ Արի չպատմենք նա։ Էլեն ջան, ախր տենց ոնց կլինի։ Ուզենք չուզենք, պապան վաղ թե ուշ իմանալու է։ Դա թաքուն պահելու բան չի, հասկանում ես։ Ինչքան ուշ պատմենք, այդքան ավելի շատ կջղայնանա ու կնեղվի պապը։ Հիմա ճիշտ ժամանակն է։ Կարող է մի խորտ էլ ինքը մեզ տա։ Լավ։ Էլեն, ինչի՞ չես պատասխանում։ Ո՞վ է։ Արամն է։ Չեմ պատասխանում։ Էլեն, պատասխանի հենց հիմա։
քո արած ուղակի երեխայությունն է։ Պատասխանի ու ասա թող գա։ Ասա թող գա, որ հասկանանք ինչ ենք անում։ Հիվանդանություն, իր ներկայությունը ուղակի պարտադիր է։ Ինքը պիտի ամեն ինչի ստեղով լինի, բալես։ Պատասխանում եմ։ Ինչ պատասխանում են լինում։ Հենց հիմա պատասխանում։ Ալո։ Էլեն, բա ինչի՞ սենց ուշ պատասխանեցիր։ Մամայի հետ սրճարանում նստած եմ։ Հեռախոսս պայուսակի մեջ էր, չէի լսում։ Դու քո վիրահատությունն ավարտեցիր։ Ահա։ Լավ, դե գործը տավարտի, արի մեզ մոտ, մենք ստեղ լուրջ հարց ունենք քննարկելու ու քո ներկայությունը պատկերելու։ Լավ։ Բժիշկ, ես գումար արդեն գտել եմ։ Դե փառք Աստծո, մի րոպե ես զանգեմ զգուշացնեմ։ Բայց գումարը ինձ մոտ երեկոյան կլինի, պիտի փոխանցեն իմ աշվե համարին։ Ես հետո կզանգեմ։ Բժիշկ Միքայելյան, հնարավոր է մամայիս վիրահատությունը հենց հիմա սկսեք։ Խոստանում եմ, գումարը երեկոյան ինձ մոտ է լինելու։ Հասկացիր Սոնա, ես ուզում եմ քեզ օգնել։ Ինձ մնար վիրահատությունը անվճար կանեի։ Չէ, անվճար պետք չի, շնորհակալ եմ։ Ես խոստանում եմ, այդ գումարը երեկոյան ինձ մոտ է լինելու։ Այդպես չի լինի, Սոնա։ Բայց ախր ինչի, ես խոստանում եմ, գումարը երեկոյան ինձ մոտ է լինելու, հաստատ խոսք եմ տալիս։ Այդ հնարավոր չի։ Խնդրում եմ, բժիշկ, մի մերժեք, հետո արդեն ուշ կլինի։ Սոնա ջան, ես չեմ մերժում, ուղղակի հարցեր կան, որոնց լուծումը ինձանից կախված չի։ Ախր ես ձեզ ոնց համոզեմ, ախր ես ինչ անեմ, ես ձեզ խոստանում եմ, որ այդ գումարը հաստատ ինձ մոտ է լինելու։ Հասկացիր Սոնա, ես պիտի այդ գումարը մուտքագրեմ, որպեսզի կարողանամ պատվաստանյութի հարցը լուծել, եթե ես այդ գումարը չփոխանցեմ, ինձ ոչ ոք պատվաստանյութ չի տա։ Լավ, այսպես կանենք, մենք հիմա մամայի վիրահատության նախապատրաստական աշխատանքները կսկսենք, բավականին պրոցեդուրաներ կան, որ պիտի արվի, հուսամ, որ երեկոյան այդ գումարը կփոխանցեն։ Անպայման, շնորհակալ եմ, բժիշկ։ Իրեն էլ բոքսից տեղափոխեք պրոցեդուրնի, ես հիմա կգամ։
Էլեն, էդ ի՞նչ կարևոր բան կար խոսալու, որ տանը չենք կարող խոսել։ Արամ ջան, ուշադրություն մի դարձրու, ուղղակի Էլենը մի փոքր լարված է։ Պարզապես մենք այսօր գնացել ենք սուրագատ մայրերի հարցով զբաղվող բժշկի մոտ։ Էլե։ Մենք գնացել ենք ստուգման ու ասեմ, որ ամեն ինչ շատ լավ է։ Բժիշկը ասաց, որ մոտակա երկու օրվա ընթացքում ինքը մեզ համար փոխնակ մայր կգտնի։ Այդ դեպքում չեմ հասկանում, Էլեն, ինչ է սենց լարվել։ Ինձ էլ թվաց ինձանից ես նեղացել։ Փոխանակ ուրախանա ստխում ես։ Արամ ջան, ուղղակի դու պիտի հասկանաս, որ Էլենի համար հիմա շատ բարդ ու լարված շրջան է սկսվում։ Դու պիտի ավելի ուշադիր լինես իր հանդեպ։ Այ իհարկե։ Շատ լավ լուր մեզ ասեցիք։ Էլեն, պատկերացնում ես, մենք կկարողանանք երեխա ունենալ։ Էլեն ջան, ինչ ես կարծում, ժամանակը չի եկել պապային ամեն ինչ պատմենք։ Այ իհարկե ճիշտ կլինի, որ արդեն պապկինը չի իմանա այս ամեն ինչի մասին։ Ի վերջո ծնողա, հանկարծ չմտածի, որ իրանից թաքուն ինչ-որ քայլեր են կան։ Էլեն։ Իմ համար մեկ։ Ոնց կարա քո համար մեկ լինել են։ Տենց, մամ, մեկը։ Լավ գա, Ալեքսանդրովնա, եկեք Էլենին հանգիստ թողեք։ Էլենը իրոք շատ լարված է։ Բայց այն, որ Արսեն Բաբկինի չպիտի իմանա, դա միանշանակ ճիշտ է։ Ճիշտ ես։ Լավ, ես ինքս ամեն ինչ կասեմ պապային։ Տենց ավելի ճիշտ կլինի։ Չէ, Էլեն։ Դե պայմանավորվեցինք։ Պայմանավորվեցինք։ Սոնա։ Ես պատրաստ եմ, ճիշտ կսեմ, ջան։ Կարող եք սկսել։ Տնից դուրս չգաս։ Հենց գործս ավարտեմ, կզանգեմ, կհանդիպենք։ Լավ։ Պարոն Ռոշանյանը ամիսը երկու անգամ գալիս էր գործակալությունն ու Դավիթի հետ առանձնանում էին։ Դավիթը քեզ չի պատմել, ինչ էին Ռոշանյանի հետ խոսում։ Մի հատ պրոբլեմ կա։ Ես գործում ոչ մի պրոբլեմ չի կարող լինել։ Իմ ցանկությունն արդեն իրականություն է։ Դու իմ կողքին ես։ Ու դրսում, ինչ որ մի պատրվակով անպայման անցնում ես Ռոշանյանի տանը գործի։ Լավ իքն է։ Նամ երեխաներ սիրում։ Ես մամայի վիրատության նմարը գտել եմ։